Ինչ է կանգնած հայոց գլխին և առողջ հոգի առողջ մարմնի մեջ դեռ գալիս այդ հռոմեական իմաստությունից և ահա ազգը ներկայացնում է իր հոգևորությունը, իր կրոնը, որքանով այն համատեղված է Աստծո կամքի հետ և որքանով այն միավորում է ժողովրդին, ժողովրդի միայն այդքանով է հզոր։ Ես այստեղ ներկայացրել եմ ամեն ինչ սիրելներս և հատկապես այն վտանգները, որ կախված են մեր ազգի գլխին։ Նորից կրկնում եմ ձեզ և հույս ունեմ, որ կան մտածող մարդիկ, որոնք լսում են իմ խոսքը, ինչու եմ ես միայն խոսում այս մասին, որովհետև ես ապրում եմ արտասահմանում դեպքերի կենտրոնում և հետևում եմ այդ դեպքերի ընթացքին 30-40 տարի ի վեր։ Եվ ահա, այնինչ որ ես ասում եմ, այստեղ գալիս է դա ռեալությունից, իրականությունից։ 2021 թվականից մինչև 23-ի վերջը կատարվում էր այս սինոդիալ այս գործողությունը Ֆրանցիս Բերգոլիո պապի նախաձեռնությամբ, որին մասնակցում էին այս ընկերությունները տարբեր երկրներում, միջակայքից սկսած մինչ Եվրոպա, Ամերիկա, և ահա այնտեղ ժողովուրդը քննարկում է, ինչպես թե ամեն մարդ իր կարծիքներ ասում, եկեղեցու ավանդույթների մասին, մոդեռնիզմի մասին, բայց ոչ մի նշանակություն չունի։ Մենք պետք է հասկանանք, որ ահա այդ սինոդ կոչվածը պարզապես մի վարագույր էր, բնիր, արտաքին մի նախաձեռնություն էր, որպեսզի ներքինում կատարվող Բերգոլիոյի հանցագործությունները կոչվի և ներկայացվի ժողովրդի անունից։ Սինոդից հետո այս մարդը ներկայացրեց երկու փաստաթուղթ, մեկը, որ կանայք կարող են բարձրանալ խորան և աշխատել քահանայի հետ, որը կատարվում էր արդեն մեր եկեղեցում և հայկական կաթոլիկ եկեղեցում, և մյուսը, որ գեյերը, միասեռականները կարող են ամուսնանալ եկեղեցում։ Այս երկու փաստորեն դեկրետների հրատարակումից հետո Բերգոլիոյի հեղինակությունը բոլոր կաթոլիկների մոտ իջավ զրոյի, և որից հետո ես ձեզ ասացի, ինքը կատարում է ջարդ, նա ով որ այն եպիսկոպոսը կարդինալով, որ բացահայտ խոսում էր դեմ, նա պարզապես հանում է։ Հիմա, բայց ես ձեզ արդեն գիտեք, կաթոլիկ եկեղեցու Վատիկան II-ից սկսած բոլորը նյութեր ես ներկայացրել եմ 20 տարի առաջ դեռ, այսինքն սա ոչ մի անակնկալ չէր ոչ մեկիս համար։ Անակնկալը գիտեք որն է, որ այս Գարեգին Բկոչեցյալը ստորագրում է բոլոր այդ, ինչպես ասած, համաձայնագրերի տակ, և մեր եկեղեցուն սպասում են մեծ բացության ալիք, բացի այն, որ հեթանոսական ծեսերը կցել են մեր Սուրբ Պատարագի և Սուրբ մյուս ծեսերին, բացելով նաև մեր սրբերի անունը, առաջնային, ուրեմն մեր տոների էությունը, հիմա գալիս է նաև դա այդ երկուսը, խնդրում եմ իմացեք, որ ահա բոլոր եկեղեցներում կջատակով են այս վհուկները, շոյված ամբիցիաներով այս կանայք, որոնք կներկայացվեն լինելու սարկավագուհիներ և կբարձրանան խորան և հաջորդ քայլը, որ նրանք լինեն քահանաներ, ինչպես անգլիկան եկեղեցում է հիմա։ Եվ ահա կսկսվի մեծ թափ հոմոսեքսուալիստների միասեռականների ջատագովման, առաջբերման և տալու նրանց այդ բոլոր արտոնությունը, լինելու ազատ, լինելու հանգիստ իրենց վիճակի համար և ստանալու օրհնությունը քահանայից։ Սա գալիս է սիրելին, դա արդեն ստորագրված է Գարեգին Բ-ի կողմից։ Եվ ինչպես կընդունի սա մեր ժողովուրդը, իրենք ինչ են անում, իրենք դնում են այն ակտիվիստներին, որոնք ընդունեն սա, երևի կաշառում է, որովհետև սրադիմացը Գարեգին Բ-ն փող է ստանում։ Եվ ահա, ինչքան ես հասկացա, 99%-ը նաև քահանաների և իր այդ վարդապետների կատարում են այն, ինչ որ ինքն է ասում, և ահա սպասվում է հայոց եկեղեցու, ոչ միայն արտաքին այս, ինչպես տեսնում են, քանդված եկեղեցիներ, այսինքն թե ներսից սպասվում է
վերաշնության տեղ սակրամենտների 7 խորհուրդների վերացում։ Մենք այն մարդիկ, որոնք տեսնում են այս ամինչը եւ ահազանգում են, իրենք անում են դա ժամանակներից առաջ կանխելու այս բխսության ավերվածությունը։ Եվ ահա, ով ականջ ունի, ասում է դերը թող լսի, եւ ովքեր են դրանք, ես չգիտեմ, կա այդ մտարինությունը, որ եկեղեցին զարգացող է, ավանդույթների վրա չեն կարող ենալ, ես խոսում եմ նորից հայ եկեղեցում մեջ մտած սպրտած այս խելագարներին, այո, նրանք ինչքան ես կարող ասա հասկանալ, նաև անձնական շփումից մի ինչ-որ իրան բանուհի երևակայող մեկին, հասկացա, որ նա պարզապես մտային հիվանդ, տգիտությունը հասել է մտային հիվանդության, ոգեկան հիվանդության սիրելիներս, աշխատեք ձեր քահանաների հետ, պահանջեք նրանցից ավանդույթ, փակեք դռները նրանց առաջ, արեք ձեր լավագույնը, եթե ոչ սպասում ես ՍՕԴ-ում գումար, ականհայտ, բացահայտ պետական օրենքներից սկսած մինչև եկեղեցու օրենքները, բխտություն ամենտեղ, որին պիտի հաջորդի ծծումբի եւ կրակի այս սարսափելի աղետները երկնքից, որով Աստված պիտի վրեժ լուծի այս մարդության դեմ։